եկել մեր տուն, Մարսպետ ջան։ Պարոն Բեգլարյանը տեղեկացել է, թե դուք ինչ ստանար պայմաններում եք ապրում, և որոշել է ձեզ օգնել։ Երեխան առողջական խնդիր ունի։ Մարսպետ ջան, դարդերիս մեջ խեղդվում եմ։ Սրանից հետո ցանկացած հարցով կարող ես ինձ դիմել։ Պարոն Բեգլարյանը ձեր կարևոր օրակարգային խնդիրը արդեն լուծել է։ Կարևորը երեխայի առողջությունն է։ Շնորհակալություն, որ ուղեցիք։ Բանալին տուր։ Արամ, սա ձեր նոր տան բանալիներն էր, շնորհավորում եմ։ Երեխայի հիվանդության հետ կապված էպիկրիզը կուղարկեք մարսպետարան, մարդիկ կհոգան և ըստ պահանջի բուժում կնշանակվի երեխային։ Մարսպետ ջան, քիչ համանում ծնկաչոք շնորհակալություն հայտնեմ։ Անհարմար է, Արամ, գնանք։ Լավ մնա։ Ողբերս։ Ինչ բարի տղա ունեք, համեստ, հասարակ։ Աստված թո իրաբարության չափով էլ իրան տա։ Շնորհակալ։ Պարոն Մարսպետ ջան, առանց հյուրասիրության ուր եք գնում, գոնե մի բաժակ սուրճ խմեք։ Ամեն ինչ նորմալ է, լավ է։ Աստված օրհնի ձեզ, ձեզ նման մարդիկ մեզ հույս են տալիս։ Բարին ձեզ հետ։ Լավ մարդիկ էին, բարի էին։ Եթե դու ես ասում, ուրեմն այդպես էլ կա։ Դու կօգնես իրանց։ Հա, իհարկե, եթե դու ես ուզում, եթե դու ես ասում, կօգնեմ։ Միայն թե դու քեզ լավ զգաս, միայն թե դու ժպտաս, կանեմ ինչ ասես։ Ինձ մոտ հազարավոր մարդիկ են գալի, ես չեմ կարող բոլորին հիշել։ Բայց ոչ բոլորն են քեզ այնպես վարձատրում, ինչպես որ ես։ Քեզ թվում է ինձ լավ չեն վարձատրում։ Դե ես ինձ սիրում եմ միշտ համեստ պահել։ Երևաց, շատ համեստ ես։ Ամպու անձրև ա կուտակվել գլխիտ վերևում։ Բայց ասա, որ հաղթող եմ դուրս գալու։ Ամպերը պայթելու են գլխիտ, ու քեզ փրկություն չի լինի։ Կարող ա դու մի փոքր հետընկած ժամանակով ես գուշակում, որովհետև այն ինչ ասում ես արդեն տեղի ա ունեցել։ Անցյալում պատահած դեպքերը ծաղիկներ կթվան այն ամենի դիմաց, որ դու կտեսնես։ Պարտադիր պիտի վատ բան ասես, չէ՞։ Միշտ վատը տեսնես ու վատ բան ասես, չի լինի մի լավ բան ասես։
Քո փրկությունը քո մահն է լինելու։ Հայրդ իր հետ տարավ հաջողություններդ։ Խեղճում ես, ինքան հոգնում, որտեղ նստում քնում է։ Չպատրանայիր, չեմ ուզում, մանար, որ դու ես նրա մայրը։ Երևի տիկին Ֆրիդայի փաստը իրեն հանգիստ չի տալիս։ Երանիս չի չանա, չէ քեզ կարա։ Կարա։ Երան չի մանայք պատմությունը։ Ինչի պիտի կարայի պատմությունները մամային հանգիստ չտան։ Չեմ ծարում։ Չեմ ծարում ես։ Մամ, այ մամ։ Ինչ-որ բան է եղել գոր։ Վախեցած հայացքիցդ ազատվիր։ Լավ նորությունով եմ եկել։ Ուղղակի մի քանի ժամ առաջ իրար հետ ենք զանգեցիր, խառնվեցի իրար։ Խառնվելու կարիք չկա։ Իրականում ինձ լավ աշխատանքի առաջարկ են արել, ես էլ ստապեցի քեզ հետ պայմանավորվել։ Ինչ առաջարկի մասին է խոսքը։ Մի հարուստ մարդու դստեր ծննդյան օրը այսօր լողավազանի մոտ են կազմակերպում բարձր մակարդակով։ Ուզում են որպեսզի դու էլ երգես։ Բայց ես ոչ մի անգամ։ Պատճառաբանությունները թողնենք մի կողմ։ Մենակ դու չես երգելու, էլի երգի ջերջյուներ են լինելու, իսկ քեզանից հասնում է մեկ, մաքսիմում երկու երգ երգել։ Իսկ հագուստս, սանրվածքս։ Ես այդ մասին արդեն մտածել եմ։ Իսկ քեզ ֆինանսը չի հետաքրքրում։ Ես իմ ամաչելու ոչինչ չկա։ Մեր գործի մեջ ամոթ բան չկա։ Ինչքան են բարձրացրելու։ Շատ։ Դրա համար էլ միանգամից համաձայնել եմ։ Սովորաբար նման գործարքները երկար ժամանակ պետք է քննարկել, նոր ինչ-որ հայտարարի գալ։ Իսկ քանիսին պիտի գնանք։ Կարող ես պատրաստվել։ Պապա, եթե իմանայի բոլոր հարցերդ Վրեժ Ազատիչի մասին են լինելու, հաստատ չէի գա։ Ասում ես Ամերիկայա գնում։ Հա, թորն է ծնվել։ Իմ թորան գլուխը կերան, որ իրանց թորը ծնվի, հա։ Լսի Միկի, իսկ մենք կարանք մինչև դրա գալը իր հեռուստաընկերությունը մեզ նվանենք։ Մենակ քեզնից կարամ պապա սենց բան լսեմ ես։ Բալես դա արժանի է, որ թիվին տանենք իրա ձեռքից։ Չես մտածում, չէ՞։ Մենակ խոսում ես։ Ուղղակի քեզ եմ ուրախացնում։ Ավելի շատ քեզ։ Ասեմ, աշխատանքդ ինձ շատ է բարկացնում։ Ինչի է բարկացնում քեզ իմ աշխատանքը, պապա։ Որովհետև հայրիկիդ մոռացել ես։ Պապա, շատ եմ զբաղված լինում։ Ժամանակս շատ է տանում աշխատանքս։ Առավոտյան շուտ տանից դուրս եմ գալիս, հետո հոգնած ուշ վերադառնում եմ տուն։ Հա, բայց կարող ես այնտեղ մնալ։ Մեկ այլ առավոտ գնալու ես, չէ՞։ Դուրս արի, ես ու հերս բան պետք է խոսանք։ Պապա, ես ձեզ խանգարում եմ։ Եթե իմ աղավնյակից լուր ունես, հանգիստ ասա, իմ մեկին փակ բերանա։ Չի երևում։ Լսի, ինչ ես անընդհատ պատճառ ման գալիս, որ վիճենք իրար հետ։ Մաման տուն չի գալի։ Ասաց ոչ։
Իսկ ինքը լավ մտածելուց հետո այդ պատասխանը տվեց։ Հա։ Իր խոսքը վերջնական էր։ Ես ցավում եմ մորդ համար, որովհետև չի հասկանում, թե ինչ սխալա թույլ տալիս։ Դե լավ։ Ես գնաց։ Ուր։ Ծնունդ, բա։ Լսի, դու զարմանալու տղա ես։ Այդ սիրտ ունես, մի հատ է ծնունդ ես գնում, հա։ Դու չասիր, պապ ջան, գնա ծնունդ։ Հարուստի ծնունդ է։ Պետք է գնամ այդ ծնունդին, որ այդ հարուստը գոհ մնա մեզնից։ Ապրես դա ես։ Ապրես, որ հորդ խոսքի դուրս չես գալիս։ Գնա։ Գնա այդ ծնունդին, որտեղ ինձ պետք է, որ դու այդ ծնունդին անպայման մասնակցես։ Իմիջայլոց, ես կարող եմ Սեթին ուղեկցել։ Սեթը ճանապարհները լավ գիտի, մթությունից էլ չի վախում։ Գետ ասես։ Մեգին քեզ հետ կգա։ Ինչի համար է։ Թող գա, իսկ ա թափի երեխեն։ Ինչ է քեզ խանգարում, հա։ Գիտես ոնց, պապ, ենքանով ա խանգարում, որ ես 5 սանտիմետրանոց չորերը հակը հելում ուր ասես չի գնում։ Իմ աղջիկ, քո քյարտու աղբորը մի բարգացրուք ու այդ եվրոպական հագուստներով։ Գնալուց մի քիչ համեստի մեջ չեղի, որ աղբերը չնեղվի։ Լավ։ Աչքիս վրա։ Եղք։ Իմ փրկությունն իմ մահնա։ Տեր Աստված, նենց բան ասեց, որ մարդ քիչ ամնում ընկնի ու մեռնի։ Բայց ես դրա խոսքերին լուրջ չմոտենալ չեմ կարող։ Այն ուղղորմած հորս վրով ինչ ասեց իրականացավ։ Դրա գուշակությունները ճիշտ են դուրս գալիս, փորձված բանը, բայց ավելի վատ ինձ համար։ Ինչ անեմ, որ դրանք շրջանցեմ։ Հոբելյարին շնորհավոր ենք, ես էլ երաժիշտներին ասեմ, որ մի երգ ենք կատարելու։ Ուխ բարև ձեզ, ողջույն։ Շնորհավորում եմ։ Մերսի։ Ես էլ նույնպես շնորհավորում եմ։ Լավագույն ցանկություն։ Շատ ուրախ եմ, որ կարողացար գալ։ Ես շատ եմ ուզում, որ հենց դու երգես իմ ծնունդին։ Եթե մի բան շատ ես ուզում, անպայման ի կատարը ածվում։ Արի, ես քեզ իմ հյուրերին ներկայացնեմ։ Աղջիկներ, տեսեք ով է եկել։ Ողջույն։ Հիմա կգամ։ Բարև։ Նոր ես ասպարեզում, բայց մալադյոժը արդեն մեռնում է քո համար։ Հատկապես տղաները, շատ աստղով ես է։ Շնորհակալություն։ Թողեք երգչուհի շունչ քաշի։ Խմենք։ Ես չեմ խմում։ Չես ուզում շնորհավորել ինձ։ Իհարկե։ Լավ էլ ճող պարտիների ես մասնակցում։ Աշնորհավորում եմ, դու ես անգամ հետ չմնացիր։ Ու շատ լավ եղավ, որ եկա։ Սկզբի համար ոնց որ թե վատ չի անցնում։ Արի գնանք Հոբելյարին գտնենք։ Նա տենամ դեմքը հիշում եմ, թե չէ նոր։
Էլ մի, ոնց էլ չլինի մի անգամ գոնե հետը դուրս եկած կլինես։ Ինչ առաջ, հա։ Լարված եմ։ Անիմաստ տեղը, լարվելու կարիք չկա։ Մորանում ես շուրջդ հավաքված մարդկանց մասին, դու ես ու քո երկը, ամեն ինչ գերազանցա լինելու, լավ։ Կենտրոնանում ես երկիդ վրա, տպավորություն ես թողնում ու այդ ժամանակ մեծ պահանջարկ ենք ունենում։ Լավ։ Հաջողություն։ Հեսա մի քանի րոպե Սոֆյանա երկելու։ Լուրջ։ Ընդունեք շնորհավորանքներս, համար բարի ձեզ։ Մերսի։ Կորած ես սետ։ Դե գիտես ոնց, ես սպասում էի, որ ծնունդը տլի ու հայտնվեի։ Սետ, կարող եմ մեզ ծանոթացնես։ Իհարկե, քույրս սա։ Մեգին։ Դանը։ Ես կգամ։ Нужно сейчас уйти. Желаю тебе из тысяч звёзд одну, самую яркую. Желаю тебе из тысяч слёз одну, самую сладкую. Желаю тебе из тысяч встреч одну, самую счастливую. Желаю тебе из тысячи ночей одну, самую длинную. Первую любовь не забывай, тайну никому не раскрывай, все, о чем тебе я говорю. Хочешь раз, я повторю. Желаю тебе из тысячи звезд одну, самую яркую. Желаю тебе из тысячи слез одну, самую сладкую. Желаю тебе из тысячи встреч одну, самую счастливую. Желаю тебе из тысячи ночи одну, самую длинную. Ո՞ստեղ չես երկելու։ Դու ինձ չես ասելու, ես ինչ անեմ։ Դու ինձ երևի լավ չհասկացար։ Սխալ տեղ ես հայտնվել։ Հա՞։ Հասկացար ինձ։ Դու ոնց որ ինձ չհասկացար։ Հա ճիշտ ես ասում, չհասկացա, ես կարող ես սեփականաշ նորել ես այս աղջկան։ Ինչ ասես պտի անի։ Դու էստեղ հյուր ես, քեզ քո չափի մեջ բայի։ Սոֆյան հրավիրված երգչուհի է ու երգելու է։ Հետո ա որոշում դու։ Որոշված պրծածա։ Եթե ուզում ես մնաս, մնալսի, եթե չէ քեզ ոչ ոք չի բռնի, կարող ես գնալ։ Այս դու շատ չես վերցնում քո վրա։
գոր, արի գնանք։ Նիվարկյան, դու չես երկելու։ Բայց դու ով ես, որ ինձ թելադրես քո կամքը, հա՞։ Դու շատ միամիտ աղջիկ ես։ Դե չեմ հասկանում։ Լավ ես ճարել էլի քո համար։ Երկաստում ես, գրպաններ լստում ես։ Ձեր նմաններին լավ գիտենք, պարոն պրոդյուսեր ջան։ Ձեր խնդրում եմ, արի գնանք, հա՞։ Մենք դեռ առիթք ունենանք շփվելու, բայց ոչ այստեղ։ Եթե քրոջդ հետ ես եկել, բարի եղիր նրան մենակ չթողնել։ Խնդրում եմ, երկու կատարում եղես։ Ներեցեք, բայց մենք պայմանավորվել ենք մի կատարման համար։ Քանի որ աղջիկս ձեզ շատ է սիրում, կուզենայի, որ այսօրը նրա համար իսկական տոնի վերածվեր։ Ասեմ նաև, որ գումարը խնդիր չի։ Գիշերին ես ման եմ գալիս, ոչ մեկ ինձ մի հույս չի տալիս, ման եմ գալիս անծանոթ մեկի, որ ես գիշեր լինի իմ կողքի, կարծես գրտել եմ ես մեկի, մեջ-մեջ կբարակ բոյը ահագի, կարծես աչքով է ինձ տալի, բայց իմ հավանը չի գալիս, ախր ինքը շատ սիրում է, կրկնս գլխից ստանում է, դե ինձ ասեք թե ինչ անեմ ես հիմա, ախր ինքը շատ սիրում է, կրկնս գլխից ստանում է, դե ինձ ասեք թե ինչ անեմ ես հիմա, լայլալալամ, լայլալալամ, ես գիշերը մեզ համարա, լայլալալամ, լայլալալամ, ես գիշեր ես ուզում, լայլալալամ, Ladies and gentlemen, this night is la la la, this night is la la la. I want everybody to put your hands up, la la la. Քրկնս գլխից ստանում է, դե ինձ ասեք թե ինչ անեմ ես հիմա, լայլալալամ, լայլալալամ, ես գիշերը մեզ համարա, լայլալալամ, ես գիշեր ես ուդու, լալալա. Տեսար, ինձ դու վախենում էլ մորիցս, ոչ կծեց, ոչ ոտքերի տակ կրակ վառեց, ուղղակի մի քանի բարյախրատական դասեր ու վերջ։ Բայց կարծես դու ամեն ինչ անում ես, որ մայրդ կործանի ինձ։ Հա, բայց ինչ եմ անում, սիրում եմ, սիրում խոսքեր եմ ասում։ Թատոր կարիերա ես հետ մի խաղա, հա։ Իսկ կարող ես ինձ մի քանի հուշում անես, որ խոստանում դրանից հետո հանգիստ կհեռանա։ Ասա։ Այ քո կարծիքով Ագնեսը ինչ կարող անի ինձ։ Քո կիննա դու ավել լավ կիմանաս, ինչ կարող անի։ Այ օրինակ, ինչ կարող անի ձեռքում ունենալով իմ ունեցվածքի հալալ կեսը։ Սպասիր, հերթականությամբ, ինչ ա նշանակում ունեցվածքի հալալ կեսը։ Դե, ես իմ տեսակով մաքուր մարդ եմ, առավել ևս քաղաքական գործիչ։ Դե մտածեցի, որ անվանը շուրջ ինտելիգենտներ չլինի, որոշեցի իմ ունեցվածքի 40% Ագնեսի անունով անել, դե մնացած 60% են մորս անունով։ Ինչի դու նման միամիտ քայլերի լես ունակ Թաթուլարամիջ։ Բայց ես ինչ իմանայի, որ կգա ժամանակ, որ Ագնեսը ռիսկ անի, դուրս գա իմ դեմ։ Լինելով քո կինը, ինքնստինքյան նա ինչ որ բան ժառանգելու էր, բայց ես պարագայում։ Լավ, շատ մի խորացի, Ագնեսը չգիտի, որ այդ կան բանկա իրանքը, չէ, այսինքն գիտի,
բայց ամբողջի մասին չգիտի։ Թաթուլ, դու գնոջը դու մորը ձերքերում ես։ Բայց հիմա ինձ պետքա, որ ես ասացվեմ իրանցից։ Դեպ չէ, այսինքն ավելի ճիշտ, ուզում եմ ունեցվածքս ազատագրեմ իրենցից։ Իմացիր, որ վերջին խոսքը տիկին Ֆրիդայինն է։ Դա, քանի որ մեծ մասը նրանով է։ Երբեմն երկելու գնանք։ Ես դրա ներկայությունն ա խանգարում։ Ոչ միայն։ Ես իստեղ լավ չեմ զգում, սա իմ տեղը չի, ոչ։ Բայց պիտի սովորես, քեզ համար պետքա սովորական բան լինի սա։ Իսկ պարտադիր ա նման միջոցառումների երկեմ։ Սոֆիա, նույնիսկ համաշխարհային մեգաաստղեր են նման միջոցառումների մասնակցում։ Իհարկե համապատասխան հոնորարների դիմաց։ Մեզ համար իհարկե աստղաբաշխական թվեր են, բայց իրենց համար սովորական մի բան։ Բոլորը երազում են ինձ հետ պարելու մասին, բայց քեզ եմ ընտրել։ Ես լավ չեմ պարում։ Վատ պարի, բայց պարի ու ինձ հետ պարի։ Շատ ուրախ եմ, որ երիտասարդ սերնդին նույնպես իմ հաղորդումը հետաքրքիր է։ Առհասարակ լավ սերունդ է մեծանում, բարիս բունի իմաստով խելացի։ Դու երիտասարդ լինելով անում ես այդ հաղորդումը, ինչու՞ մեզ չպետք է հետաքրքրեր։ Ճիշտ ես, ես էլ եմ երիտասարդ, բայց իմ հայացքները երիտասարդների հայացքներից մի փոքր տարբերվում են։ Ես ավելի հասուն եմ նայում կյանքին մի փոքր այլ աչքերով։ Իսկ տղաների հարցում հասակակիցներն են քեզ հետաքրքիր, թե ես հետաքրքրված եմ ավելի հասուն տղամարդկանց վրա։ Հասկացար, որ սխալ հասցեով ես եկել։ Հեռում ըն այնցնից։ Արի կլինի դու ինձ ուրիշ բան ասա։ Այդ արածը տարտահայտությունը 100 անգամ լսել եմ։ Լսի դու ոչ չես հասկանում ախր, ոչ չես հասկանում, որ այդ դոզիկ պրոդյուսերը քեզ օգտագործում է, որ գրպանները լսի։ Դժվար այդ ամեն ինչ հասկանալ։ Լավ անում։ Դու ինչի ես վատ զգում քեզ։ Չես վատ չեմ զգում։
ասածս է նա, որ մի թող քեզ օգտագործի։ Եթե փողը պետք է ասա կտամ։ Մի արի սենց տեղերի հետ։ Հաջող։ Ենստի ունայի սետ ջան։ Եմ ոնց այս լակոտ լուկուտների համար կոցրած աղջկի երկ։ Դե կեր քեզ կատաղությանց։ Ես չգիտեմ ինչպես կդասավորվի իմ վաղվա օրը։ Եվ արդյոք այդ վաղը կգա։ Մեզանից յուրաքանչյուրն էլ չգիտի, թե վաղը իրեն ինչ է սպասում։ Ցավոք սրտի ես չեմ վստահում Թաթուլիս։ Նույնիսկ հույսեր չեմ փայփայում, որ նա իմ մահից հետո մնացած մյուս ժառանգներից որևէ բան կտա։ Կներեք, այդ ձեր մյուս ժառանգները ինի կատի ունեք ձեր թորներին։ Թորներս և դուստրս։ Դուք դուստր ունեք։ Այո, ունեմ։ Եվ նրա մասին ոչ ոք չգիտի։ Ես նրան ոչինչ չեմ տվել, թե նյութական, թե հոգևոր։ Ցանկանում եք ուղղել ձեր սխալները։ Կներեք, որ այդպես արտահայտվեցի։ Ճիշտ բանի համար ներողություն չեն խնդրում, այո, ես ինչ որ ձև ուզում եմ իմ սխալները ուղղեմ։ Շատ առաջ կգնաս։ Ստախ պետք է ասեն ստխուր դեմքով։ Երևի գիտի թե ստխուր առիթի է մասնակցում։ Առաջ էս էլ նոր բանա, որտեղ նստում քնում եմ, աչքերս կուլ են գնում։ Գեր հոգնածությունից եմ։ Դու աշխատես, ես հոգնածությունից քնեմ, թե այն մարդը կովերն ինչի ծախեց։ Գնում,
Երկու ժամ կող էի գտում, գումար էինք վաստակում էլի։ Ոչինչ մամ, իմ աշխատածով յալակը գնանք, մինչև ավելի լավ աշխատանքը գտնեմ։ Դե վեր, վեր կաց գնանք, հաց տնեմ, հաց ուտես։ Չեմ ուզում։ Ինչի՞, առավոտից իրիկոն աշխատես, հոգնած տուն գաս, հետո էլ ասես սոված, չէ՞։ Մամ, որ եկա, քնածը տեղը խոսում էր։ Խոսում էի, ինչ էի ասում։ Առանձնապես չհասկացա, բայց զգացի, որ հուզված ես, ու այդ ամենը կապված էր Կարայի հետ։ Կարայի հետ։ Ինչ էի ասում։ Կարայի հետ կապված ինչ-որ պատմություն էիր ասում, ու ասում էիր, որ չես տա։ Ինչ չեմ տա, ում չեմ տա, ինչ ես ասում, ինչ։ Մամ, ասում եմ, չէ, չհասկացա։ Հա, չես էլ հասկանա, ինչ պիտի հասկանաս, դե քնած մարդը խոսում է էլի, ինքը իրան պիտի խոսի, բարբաջում է էլի, վեր, վեր կաց գնանք, հաց դնեմ, վեր, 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 հետո չասես, գնացինք, հա։ Հացրեցի ես հարուստիքներին, դե իմա վերջ, դենա։ Ինչի ես դժգով, ուրախացիր, թե դու արդեն հարուստ չես։ Իմ կնիկը չպտի երկի, սրանք էլ պարեն, հասկացար ոնց։ Անուղեր։ Սովի, ես տեսա նորից քեզ էր մոտեցել։ Չեմ համբերում, գորուզում եմ գնամ։ Մի երկ, ընդամենը մի երկ, երկում ես ու գնում ենք, լավ։ Ուշադրություն, կրկին իմ սիրելի երգչուհին է երգում ինձ համար։ Չկցվենք ջուրը, եղբայր։ Մեկ երկու լավ բացվեցիր, արդեն կարգին քեֆ ես անում։ Բայց ես կլինի վերջին անգամը, որ երգում ես ինչ-որ մեկի ծնունդին ու կնունքին։